Kristallayn Hamovjur Patmakan aghpyurits Vahid Nemsahakyan Jora Sahakyani hayra Irok nor mer tsnogner asatsin vor esor stegenk vorpezi arachin hertin shnoravorenk mer taganerin ais surp orva kapaktsutsyamb irakanum ankakhutyunu bolorus gitenk vor batsardzak arjek e voru zerk e berivel es taganeri ծնողների, օրեղբալների, քերիների եւ ինչու՞ չէ նաեւ բազմաթիվ կանանց արյան գնով, որը փոխանցվել է իրանց եւ իրանց արյան գնով տղաները այս անկախությունը փոխանցում են նորից մյուս սերունդերին, որոնք այսօր նորից մի քանի օր առաջ նահատակվել են հերոսաբար։ Ինչ ասեմ, ուրեմն մենք սկզբից կոչ էինք արել ծնողներով, շատ-շատ էրս, որ այն ցավը, որ մենք էինք տանում, որպեսզի մնացածները չիմանան ես ինչ ցավա, հիմնականում հայ ազգի ընտանիքներին էին վերաբերվում, բայց մարդիկ լուրջ չընդունեցին մեր կոչերը, մեր ասածները լուրջ չընդունեցին, և իրականում նորից մենք ունեցանք զոհեր, էլի չիմանալով պատերազմը երբ պետք է սկսվի, զորքին երբ պետք է տարհանվեն զորամասերից, բառից բուն իմաստով տղերը քնած վիճակում զոհվեցին, շատ-շատերը զորամասերում։ Հիմա չեմ անում, այս իշխանությունները ինչ են մտածում, անամոթաբար այդ մարդը, ամեն անգամ ես լսելուց իրականում այսպես ջանս դողում է, հենց իմ էլ ուզում եմ այդ բառերը հիշեմ, բայց էլի ներվայնանում եմ, ասում է վարչապետը, ինչ պարտավոր չի, որ կարդա, որ երրորդ տողում ինչ ա գրված, վարչապետը չի կարում զենք առնի, փողը կա, զենքը չի կարում առնի, չեմ անում, այդ մարդը ինչի մարա այդ աթոռին նստել, հետո առաջներում էլ առաջին պատեր, 44 օրյա պատերազմի ժամանակ, ասում է, ես որ գնամ առաջնագից վերջը, ինտեղ պտի մի մարդ նստի, թե չէ, որ ես երգերը ղեկավարի, հիմա զենք առնել չի իմանում ինչ զինատեսակա պետք էս բանակին, չի կարում երգերը ղեկավարի, էլ չեմ անում, այդ աթոռին նստելա ինչի իմար, թող այն մարդը գա, սաղ աշխարը, ասում է, պտի բանակցողը փոխվի, այ մար դուրս արի, ով որ կարում է, թո այդ մարդը գա բանակցելի, վերջապես ես երեխեք, ես տղաների, ես հերոս տղաների արյան հաշվին, ինչքան պտի նստի այդ աթոռին, միթե այդ աթոռը այդքան թանգա, այդ աթոռը այդ հարուրավոր տղաների, էլի թվերը աղավաղում են, չեմ անում, դուք էլ երևի ուշադիր լսած կլնեք, որ թվերը աղավաղում են զոհվածների, դա կապ չունի, թեկուզ մի հոգի զոհ ենք ունեցել, ինչի իմար, անպատրաստ ենք դրա համար, գնա էլի այ մարդ, այս մարդ ունի, այդքան ասում են գնա, մենք չենք ասում, բոլոր ծնողներս ենք ասում, գնա թող այն մարդը գա, ով ի վիճակի այս երկիրը, այս վիճակից հանելու, ես անուններ չեմ տալու, նորից եմ ասեմ, ով ուզում անի, թեկուզ ազգությամբ թուրք, եթե կարա մեզ ղեկավարի, թող այս վիճակից հանի, ես այսքան բան կարամ ասեմ, իհարկե թուրքը շատ ղալատ կանի, որ գա, թուրքը մեր թշնամին է, այն բարեկամության մասին, որ խոսում էին, ինչ ասել եմ, թշնամու հետ բարեկամություն չեն անում, հարևանություն չեն անում, ամեն օր բարեկամության մասին խոսեցին, մինչև այս դեպքը եղավ, էլի բարեկամության մասին խոսեն, շատ ներեղություն մյուս դեպքը կլնի, էլի, հիմա այսօր ստեղենք, ինչպես ծնողները նշեցին, մենք մինչև առավոտ, մինչև եկու ծիրիկուն կհերթապահենք, որպեսզի այն մարդիկ, որոնք սրբապիղծ են, որոնք չեն իմանում ազգի դարդունո ցավը, չեն իմանում մեր ծնողների ցավը, թող չգան, թող չերևան, նորից եմ ասում, բաց վերքի վրա աղջը լցնեն, որ մենք էլ մեր ցավով տարապենք, մեր տղաների հետ ստեն մնանք, իրանց տոնը շնորհավորենք, մենք էլ մնանք ստե, որ մեր ցավի մեջ տապակվենք, ապրենք մեր առօրյա կյանքով, խնդրանք եւ պահանջ, որպեսզի իշխանություններից առավել եւս են կան մի որոշները կան մեծ-մեծ խոսացողներ, որ ասում են ինչա, թող գնան սահման, երկու հոգի ավտոմատ վերցնեն, միած սնարյադի գմփոց լսեն, ուտենամ դեղուց ոնց են իրան գալիս, ինչ են անում, այսօր մտածում են արդեն մտնեն բաները, ինչ են ասում են, ապաստարանները, դո չեք ամա, չու մարա, Երևանից ուր եք գնալու, կարողա դեպի բան գնան, ինչ են ասում են, թուրքի սահմանը, բանի քաղաքի անունն էլ եմ մոռացել, գնացեք դեպի Վրաստան, գնացեք, ես ումն եք թողնում ես երգիրը, ամոթել էլի վերջապես, ամոթա վերջապես, բայց տղաները զոհվել են, որ հիմա Երևանը նվիրատվություն արեք, տենակ մինչև ուր եք գնալու, ապաստարան մտնեն ինչ անեն,
Arashnak is gnalu pokharin apastaran en mtnam. Et azgayin zhogovi darnerya phakek, miat kokhpek drek. 70 amen meket mi avtomat versari gnatsek tganeri mot kangnek. Menkel zer het miasin. Banum en insha papukatorneri vran nstats ban barrapasharov amen mek ira barrapasharn oktagortsum. Բանը ինչ են, Լուսինե Բադալյանը պտի մեր հարցերը լուծի։ Հա, ովքեր են եկել, չեմ ուզում է անուններ տամ, կարամ սաղի անուններն էլ հատատամ, ու ոչ մեկից էլ չեմ վախենամ։ Չեմ անդե Բադալյանը, Լուսինե, ինչ անուն, լուլի այլ չեմ անամ։ Վերջը ինչ որիս է, ինչ ասեմ ժողովուրդ, այսքան բան կարամ ասեմ, նորից եմ ասեմ, մենք ստեղ մնալու ենք այնքան, մինչև մեր երեխի քեզ գեղեցիկ տոնը անցնի։ Որովհետև դրա համար են իրանք զոհվել, զոհվել են այս երկիրը, որ ոտքի կանգնի։ Մեկա հայ ազգը հազարամյա, այս սենց փորձությունները շատ ա եղել, ասում ա ամպերը սարի վրով անցնում են, բայց սարը միշտ կա անսասան, հազարամյակների պատմություն ունեցող ազգ ենք, այս սենց փորձություններով շատ ենք անցել, ազգը միշտ դավաճաններ ունեցել ա ու դեռ ունենալու ա, բայց ազգի սերուցքը միշտ պահել ա իր ազգը, նմանապես կգտնվեն տղաներ, որոնք այսօր էլի կպահեն այս ազգը հանուն։